Հարգելի արցախցիներ, վերստին եւ արդեն որերորդ անգամ ձեզ խնդրում, զգուշացնում, հորդորում, պահանջում եւ աղաչում եմ, որպես բարեգործության նախապայման որևէ մեկին գումար մի փոխանցեք։ Որևէ մեկի քարտին գումար մի փոխանցեք բարեգործություն ստանալու նպատակով։ Վերջում դառնալու եք խարդախության զոհ։ Երեկ Միկա Բադալյան ֆեյսբուքյան կեղծ օգտատիրոջ եւ մեր ձևովի անվան տակ փողեր հափշտակելու եւ մարդկանց խարդախության զոհ դառնալու տեսաուղերձից հետո ստացել եմ ավելի քան 100 հաղորդագրություն, որով մարդիկ պատմում են ինչպես են դարձել այդ Միկա Բադալյան ֆեյսբուքյան կեղծ օգտատիրոջ զոհը։ Այսօր կապ եմ հաստատել նաեւ Միկա Բադալյանի հետ։ Այդպիսի անձ իրականում գոյություն ունի, մեր շատ լավ ընկերն է, նա վերլուծաբան է, եւ ինքը իր տելեգրամյան եւ ֆեյսբուքյան պաշտոնական էջերում հայտարարել է, որ Բադալյան Միկա անուն ազգանունով ստեղծված ֆեյսբուքյան էջը կեղծ է։ Այս պահի դրությամբ զգուշացնում եմ նաև բոլորին, որ, չգիտեմ, ինչ որ բարեգործական ծրագիր, որի նախապայմանը գումար փոխանցելն է, ուղղակի չկա, գոյություն չունի։ Դա հեռու է տրամաբանությունից եւ իրականում այս պահի դրությամբ գոյություն չունի։ Արցախի պետնախարարի կողմից են հավաքագրվում որոշակի միջոցներ, որոնք տեղեկատվական շտաբով հստակ հայտարարվում են ինչպես ոնց է տնօրինվում։ Այլ բարեգործական ծրագրի մասին ամեն դեպքում ես որևէ տեղեկություն չունեմ։ Մանավանդ մեր ձևովի կողմից ես կարող եմ անգամ պաշտոնապես հայտարարել, որ որևէ բարեգործական ծրագիր արցախցիների նկատմամբ չկա։ Եւ չի էլ կարող լինել որևէ բարեգործական ծրագիր, որի նախապայմանը գումար փոխանցելն է։ Մարդու քարտին գումար եք փոխանցում այն հույսով, որ բարեգործության եք արժանանալու 1, 1.2 կամ, չգիտեմ, 2 միլիոն ՀՀ դրամի չափով։ 100-ից ավելի արցախցիներ, ընդ որում, մեծամասնությունը վարվածների եւ զոհվածների հարազատները, դարձել են այսպիսի խարդախության զոհ։ Մի արեք տենց բաներ, իսկ այն անձինք, ովքեր արել են, խնդրում եմ ինձ անձնական SMS հաղորդագրությամբ այդ մասին իրազեկել, որպեսզի նրանց անունից եւս հաղորդում ներկայացնեմ իրավապահ մարմիններին։ Կրկնում եմ, որպես նախապայման բարեգործություն ստանալու համար որևէ մեկի հաշվին, քարտին, չգիտեմ, Իդրամին, Տելեգրամին, Թելսելին գումար մի փոխանցեք։ Մի փոխանցեք, խնդրում եւ աղաչում եմ բոլորից։